Եվ պարոնայք, դիմավորեք Հովանես Դավթյան։ Հայ հանդիսատեսին դժվար է ծիծաղացնելը, աղջիկները չեն ծիծաղում, որովհետև դե ամոթա տղակա կողքս, տղաները չեն ծիծաղում, որովհետև արդ ենք է լուրջ մորդ ենք արը ուր խնդան, կարը ծալ տանմա։ Բրատ լուրջ մարդ ես, գնատուն, բուխարին վարի, կոնյակը մի ձերըդ, սիգարը մյուս ձերըդ նստի, ու աշկտ կպցրած, ծավը տանեմ, հոգնած կլնես, հազարատ պայմանագիր ստորագրած կլնես այսօր։ Իսկ ովքեր եկել են և այսօր մեզ հետ են, և ովքեր դիտում են մեզ, պետք է ծիծաղեն մեզ հետ միասին, որովհետև HD stand-up-ն է եթերում, ողջունում ենք ձեզ Stop ակումբից։ Եվ մի անգամից առանց ժամանակ կորցնելու դիմավորենք մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչին, մեր գեղեցկուհուն, Մաշա, ձեր ծափահարությունները։ Բարի երեկո, այսօր ուզում եմ խոսել ֆուտբոլից, նո ավելի ճիշտ է ինչպես են մեր հայ տղամարդիկ նայեն ֆուտբոլ։ Հարգելի տղամարդիկ, դուք ձեզ կողքից գոնե տեսել եք, դուք ինչ էմոցիաներ եք ցույց տալիս ֆուտբոլ նայելուց։ Այս ինչա։ Գոլ, ուրա գոլ արա։ Ժողովուրդ, այդ էմոցիաները խնդալու են, մի քիչ լավ արտահայտությունները ավելի հավոր են, որ գոլը, գոլը արա, պաստու արա, գագո մի հատ պիվեն լից, ռակը պրծավ, մեջնա, հանի դուս, ծակես արա, լավ չես արա, կարմիր արա, բենզեմային կարմիր արա, այդ արտահայտությունները, այդ էմոցիաները, պատկերացրեք մենք կանայք, ես նույն ձև նայեք ինչ-որ մի հատ խոհանոցային հաղորդում, հա, ասենք նստածեք այս խալաթով կամ ինչ-որ այս շորերով, հա, համապատասխան, նայում ենք ինչ-որ խոհանոցային հաղորդում, ասենք դավայ, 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 մի սուրա, մի սուրա, միսը մեջնա, արա հանի միսը, լից, լից մեջը, լից միջը բրինձը, բրինձը լիշ մեջը, դավայ, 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 նորից մեջ, սրու մեջը, նորից հանի մեջը, ժողովուրդ, լավ ժողովուրդ, այդ նայել եմ մի կողմ, նկատել եք տենդենց, այն որ սենց… Այն որ սենց շատ լուրջ հիմնարկներ հավաքվում են ու որոշում են, որ իրենք պետքա ֆուտբոլ խաղան։ Հավաքվում են, ասենք բանկի աշխատողներ են, չէ՞, սենց հավաքվել են ու որոշել են ֆուտբոլ խաղան ու չգիտես, խի իրաց ընկերուներին ստիպում են, որ իրաց ընկերուները գան, նստեն ու նայեն։ Ինձ ստիպում են, որ ես գնամ նստած փշերի վրա, նայեմ, թե ոնց են լիքը մսագունդեր, սենց հեվալով շատ վատ, խրխրալով, խաղում ֆուտբոլ, խաղում ֆուտբոլ գառան վրա, ժողովուրդ։ Խի փոխարենը ինձ չեն տանում, ասենք Սանտիագո Բերնաբեոյի ստադիոն, որ ես փշերի վրա նստելու փոխարեն նստեմ նորմալ նստարանին, նայեմ, երբ որ տղամարդի գառան փոխարեն խաղում են խոտի վրա, աջ ու ձախ նայեմ, այն որ սենց Կարլոսն է իր ընտանիքի հետ, այն որ սենց Բեքհեմն է Վիկտորիայի հետ, հետևս Ֆիգուենք է, բանես կոմենկոմ ու Կասիլյասը, ժողովուրդ, Կասիլյասը սենց թռնում գնդակը բռնում է թույն ձևի, ժողովուրդ, այն որ մռութ է ինքը, գոնե կգնամ կնայեմ սալ չէ, մռութ, հասկանում եք ժողովուրդ, ասենք էտի ահավորություն է, ժողովուրդ, կամ այն որ ֆուտբոլ է, չէ, գնում են ֆուտբոլ նայելու, միչե ֆուտբոլ նայելը, իրանք գնում են ստավկա անելու, գնում են ստավկա անելու, գնում են մտնում են ընդունենք համապատասխան վայր, ստավկա են անում, կապում են լիքը խաղեր, լիքը իրադարձում, օբյեզաբյուտ, ընդեղ տասի բոլշե եւ այլն եւ այլն, մի քանի խաղ են կպց… Մի րոպե, ժողովուրդ ջան, ուրեմն մի րոպե… Հա, ուրեմն
կապում են խաղերը, իրար օբյեզաբյուտ եւ այն եւս 1000 դրամ դնում են, հաղթելու դեպքում շահելու են ընդամենը 2600 դրամ։ Դրա համար մտնում են մոտակա սուպերմարկետ, առնում են չոր շոտ կներեք, սասեմ։ Հա, ուրեմն երկու յաշիկ պիվա, ռակ, ջերկի, ֆստղ, չիպս, ուրեմն հաց, որովհետև կինն է ուզել, երեխու համար պամպերս, առնում են ուրեմն տելևիզոր, որտեղ տելևիզոր չունեն, առնում են ուրեմն, նու պիվեն նորից են առնում, որտեղ հաստատ պրծնելու է եւ այլն եւ այլն, ուրեմն իրանք 13400 դրամ ծախսում են առևտրի վրա, այն դեպքում երբ որ իրանք հաղթելու են ընդամենը 2400 դրամ։ Ժողովուրդ, դա նույնն է, ոնց որ ես գնամ խանութ, տեսնեմ ընդամենը, այսպես դեղին ռիզին, հա, մազերի համար ինչ որ զակոլկա, փուճուր, այսպես փուպուշ, առնեմ, դա գնամ դրա համար առնեմ, դեղին տունիկ, դեղին Volkswagen, ինչ որ շատ լավ վերջին մոդելի, ուրեմն դեղին շորիկ, դեղին ջինս, դեղին կոշիկներ, դեղին շորիկի համար դեղին սումիչկա, դեղին շունիկի համար մի ոպե, ժողովուրդ, շատ կներեք։ Հա, դեղին շունիկի համար կարմիր կոշիկ, կարմիր ժողովուրդ, դեղին շորիկի համար կարմիր կոշիկ, այդ անճաշակությունն է, դա մոռացեք։ Մի խոսքով ժողովուրդ ջան, բայց կան ֆուտբոլասը շատ լուրջ տղա, մարդիկ ովքեր նախապես են տրամադրվում ֆուտբոլին, ընդունեք, եթե 2014 թվին լինելու է աշխարհի խաղերը, նրանք դրան պատրաստվում են 5 թվից, 2005 թվից, ուրեմն նախապես ինչ, ինչի համար 2005 թվից, հա, որովհետև ինքը 2005 թվին է բանակից ուվալնյատ եղել, ուվալնյատա Ուվալնյատա եղել, եկել է դե հիմա դե երկու ամիս, միջև ընկերներ տնեցիք, բարեկամություն հասկանում ենք սաղը, սեր միջև կարոտ է առնել եւ այլն, հոպար ունի Չելյաբինսկում, ինքը ընդեղ ցեխ ունի, հոպարը զանգում է, ասում է, դե արի այստեղ նորմալ գործ կա, ինքը գնում է Չելյաբինսկ, ընդեղ լավ գործի է նստում, նու մարոժնու վաֆլիներն է խփում։ Չորս տարի մարոժնու վաֆլի է խփում, Մաման զանգում, ասում է, դե այստեղ նորմալ աղջիկ ենք, ճարը թորան կարոտ ենք, արի ամուսնացի թոր ունեցի, գալիս այ դե իհարկե մաման, իհարկե ոնց որ հայկական ադաթավոր մամա ունի աչքի տակ արդեն աղջիկ, են երաշտական դպրոցի նու Կարինեի աղջիկը, երևի կհիշեք, ուդի բաժնից Կարինեի աղջիկա հետ ամուսնա, Կարինեի աղջիկը այդ ամուսնանում է, 3 տարի երեխա չեն ունենում, նո մտածում են երևի թուղթուգիր են արել, գնում են գյուղի վերջում, Մարուսին են, գյուղի վերջերը Մարուսը որ կա, թուղթուգիր քանդող բերում են աջ բարձի մեջից, բմբուլի բարձը, քանդում են, հանում են, վառում են այդ թուղթուգիրը, փարկասու երեխա ունեն նորմալ ամեն ինչ, երեխեն տատիի ճանապարհով է գնացել, ճիշտ է, ուդ չի նվագում, բայց թարա նվագում, էլի լավ է մի կողմով, կապ չունի ժողովուրդ ջան, դեզվել են նորմալ է, վաճի հիպոթեքով տուն են վերցե, ապրանքը առելեցել են տունը, նու կամոդ են արը, ուգալոք են արը, խոլ են արը, կարմիր գույնի, տելևիզոր են արը, ջերկի են արել, պիվա են արը, չիպս են արը, կարմիր արը, դեղին խոլի հետ կարմիր տելևիզոր, ժողովուրդ, սա անճաշակություն է, շնորհակալություն։ Շնորհակալություն Մաշային, մի քիչ տղամարդկան շայերը պաշտպանեմ, հա, տղամարդիկ, մի հատ։ Ինչ որ շատ ասեց էլի, ամեն ինչին էլ չափ կա, չի կարելի, չէ՞։ Բա մեր նայելն եք ասում, Մաշա ջան, ֆուտբոլ եք նայում, բա ձեր նայելուց խոսամ մի հատ էլ, որ ընկերու հետ գնում ա, մեկ էլ մերկու քայլ քայլում են, մեկ էլ ոչ իմ քիչ առաջ ընգնեմ, տես ամեն ինչ նորմալ ա։ Ավել լավա ֆուտբոլը տենց նայենք, թե նայեք ամեն ինչ նորմալ ա։ Ամեն ինչ ինչ կոնկրետ։ Ինչը պտի աննորմալ լինի, աղջիկներ, կանայք։ Պատկերացրու եք տղաների մոտ նույն բանը, ասենք երկու ընկեր հանդիպել են, ծառայած ընկերներ, գորիս են ծառայել, քյարթու, արա մեռնեմ արևի ցավը տանեմ, սկոլգը լես, սկոլգը զիբ,
Ես ի՞նչ կմեռնեմ քեզ, ես փսակվա, աշկդ լուսնի ախպերս, ես էլ լավ գործի եմ տեղով, այդպորտ կլպում ենք, բան, ես կո մենք։ Ի՞նչ կա, բայց ես քյարթու գնում են Պրոսպեկտ օրը ցերեք, լիքը մարդ, ճռան, արա մեկ է մեռնեմ քեզ, չառաջ ընգնեմ տես ամենը նորմալ է, քար։ Ինչ է վեր։ Շնորհակալություն։ Մաշային եւ առանց ժամանակ կորցնելու շարժվենք առաջ եւ դիմավորենք մեր հաջորդ ստենդափ կատարողին՝ Մոս Ձերծափահարությունները։ Բարի երեկո։ Ես Մոսն եմ։ Ես չունեմ ընկերուհի։ Ես 22 տարեկան եմ, սովորում եմ բժշկական համալսարանում, ստոմատոլոգ, ավարտելուց հետո ունենալու եմ մոտավորապես 60,000 դոլար եկամուտ։ Իդեալական տղամարդ տուն տանելու համար, որը չունի ընկերուհի։ Ումից եմ պակաս։ Սամոն։ Սովորում եմ կոնսերվատորիայում, ուդի բաժնում։ Բայց ունի ընկերուհի։ Ուդ։ Հերու չետանք, Ռոբերտո Կարլոսը։ Կոլոտ, քաչալ, ոչ բժշկականն է ավարտե։ Ոչ տարեկան 60,000 դոլար եկամուտ ունի, ոչ կոնսերվատորիայում է սովորում, ոչ տունը ուդ ունի։ Սաղորը թողես մենակ ֆուտբոլ խաղա, բայց ունի ընկերուհի։ Հովոն։ Կոլոտ, հալալա։ Ճիշտ է, բան չունեմ ասելու, ընկերուհի չունենալը ունի իր առավելությունները։ Առաջ հերթին ընկերուհի ունենալը ծախս է։ Պետք է փակես տաքսու սալոնի սալյարիի փողերը։ Իրան նվեր առնելուց մի բան էլ անպայման մամային, ստիփած պետք է երկու հատից ավել շալվար ունենաս։ Հերախոսը միշտ պետք է լիցքավորված լինի, ու իրան տուն, նու ձեր տուն, քո սեփական տուն գնալու չգիտես ինչի պետք է մի բան տանես, որտեղ ոնց կլինի մո սամոթա հո դատարկ ձեռով չեն գնալու ձեր տուն։ Չնայած գագոն, չտեսա մի օր ընկերուհի հետ հելնի քաղաք մանգալու, չտեսա մի օր գնան սրճարան, կինո, թատրոն, գրքեր կարդան, այ չնայած գագոն ընկերուհի չունի, է։ Ճիշտ է, ինչու եմ ուզում հիմա ունենալ ընկերուհի։ Ուզում եմ ունենալ ընկերուհի, որ այդ դուրս գամ քաղաք, մանգամ, գնանք իրար հետ կինո, թատրոն, սրճարան, ֆիլմեր նայենք, գրքեր քննարկենք, հետո ինքին ստիպի, որ ես իրա պայուսակը բռնեմ, ընկերներիցս յանտամ։ Աղջիկներին չփաչեմ բարևելուց։ Facebook-ից տկլոր քավերները ջնջեմ։ Աղբոր ասած, ով անեմ, հորը հարգեմ, պատվեմ, սիրեմ, տեղտամ, մորը մամա ասեմ։ Բայց ես այդ տղեն չեմ։ Ես ուզում եմ ընկերուհի, որ դասից հելնի մի րոպե հետո ես իմանամ, որ ինքը դասից հելել է։ Ուզում եմ նենց ընկերուհի, որ ընկերուհի չունենա։ Ուզում եմ նենց ընկերուհի, որ գլուխը կախ գնա դասի, մի երկու այդքան գլուխը կախ դասից գատուն։ Ինչ ընկերուիներով փապ գնալ, ինչ բոուլինգ խաղալ, մոռանում ենք։ Ու ամենակարևորը ես ուզում եմ ընկերուի, որ դա քաղաքում քայլող դասարանի տղա չունենա։ Ու որ հորողբորս հորողբեր ասի։ Հորս հեր։ Մորս տիկին Հերմին է։ Չէ, իրականում ես այդ տղան էլ չեմ։ Ես ուզում եմ ընկերուհի, որին կսիրեմ բոլորից շատ ու կապրեմ իրանով։ Ու կլինեմ իր այդ երջանիկ։ Մենակ են Facebook-ի տկլոր քավերները մնան, էլի։ Շնորհակալություն, ես Մոսն եմ։ Ես ունեմ ընկերուհի։ Ավելի ճիշտ, ընկերուհիս չունի Մոս։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Նակալցեն Մոսին, ես էլ երկար ժամանակ փնտրում եի ընկերուհի, տարբեր պատճառներով հիասթափում եի, ես մի քիչ քթիմազ եմ, ժողովուրդ ասեմ, էլի։ Այսօր ամեն մեկից մի բանի պատճառով հիասթափում եի, ու շատ ստից բաների պատճառով։ Մեկը sense, մեկը nonsense, բան, մի օր վերջապես հանդիպել էի մի աղջկա, շատ սիրուն, կոկիկ, համես, տեղը տեղին բան, ասի գնանք, չեր խոսում ուղակի, այդքան համեստ էր, էլի։ Ասի գնանք մի տեղ նստենք։
Եսի գնանք թե չէ, ես որնա։ Մենակ ըհը։ Հը՞։ Ու՞։ Ես չգիտեմ, էլի յանի։ Գնանք մի տեղ նստենք։ Ըհը։ Գնացինք։ Սոված ես։ Հը՞։ Բա ինչ կխմես։ Մեզ բերեք մարտի։ Հը՞։ Ինչ ես ուզում բա։ Մի խոսքով չերկարացնեմ ձեր զահլանել չտանեմ, վերջում կոլա խմեց ըհըներով։ Հասանք կոլային, կոլա կուզես, ըհը, սարուցով կոլա բերեք, դե ես խմեցի ինչ որ խմում եմ միշտ, ու արդեն ազդում ավրես այդ արդեն ներմայնացասի, ինչ աեղ է, մի բանից նեղված ես, ասի բա ինչ աեղ է, ասեց, ով ես իմ շոկ է անդերը։ Դիմավորենք մեր հաջորդ ստենդափ կատարողին, Տիգրան, ձեր ջերմցապարությունները։ Բարի երեկո, բոլորին բարի երեկո։ Ես ընդհանրապես հետաքրքիր մարդ եմ, ժողովուրդ, ու իմ հետ կատարում եմ աշխարհի ամենահետաքրքիր բաները։ Այն ամենաանավանական, ամենակուրիոզ, այն ամենաչի կարա լինի բաները կատարվում են ինձ հետ։ Սենց ասեմ, այն ինչ ընդհանրապես չի կարա լինի ինձ հետ։ Օրինակ մի անգամ քերրիս բա Տիգրանի չի մեքենան մաքրի միջև հակնվում իշնեմ։ Հարց չկա։ Իչա ներքև հայաթը ձեզ ձուն ինբոյն, իշ մեկ անցել տարի ձունը ձուն, սենց ձունը դրելա։ Սենց կուտոկները ավտոներն ասենց, մի կերպ սենց լողալով, սենց ոտերով գնացի հասա քերս մեքենային, սկսի մաքրել, մաքրում եմ, 10 րոպե, 20 րոպե, մաքրում եմ, հեր, ավտոները ոչ, սենց ավելի եմ ոգևորվա, ավելի սենց տրա, սենց մաքրում եմ, սենց քերս դեմքն եմ պատկյաստում գաստի ճգանց, մաքրում եմ, որ արդեն պատրաստա մեկ է սենց կողից, սենց եկավ մի հատ ավտո, քերս ասում է, ինչ կար, ինչ ես անում, արա, խալխի մաշրիտ ինչ գործ ունես։ Այս ժորդ, այս ես կուրյոս դեպքեր, հաջորդ օրինակ են, որ մեկին այվ գնում եմ, կանգնել եմ կարմիրի տակ, ասում մեկը ձեն եմ լսում, աղբեր, իար ասում սավտոյս ձեն ագալի, բնորից, աղբեր, իար, շուշեն իչսել եմ կողքը միա ձյաձյա զրովեցով, բա աղբեր, ասում եմ, հա ձյաձ, ես ռուլը փոխածա, ասում եմ, հա ձյաձ, փոխածա, Վրաստանում ես փոխը։ Ասում եմ, հա ձյաձ, Վրաստանում։ Բա պրոբլեմ չի տալի։ Ասում եմ, չէ ձյաձ, կանա չտվես քշում եմ, ասում եկի հովասարվել, ասենց, ավելի մարագացնում, ավելի ավ։ Ապե հաստատ պրոբլեմ չի տալի։ Ասում եմ, չէ ձյաձ, պրոբլեմ չի տալի, ասենց իջել եմ հետևիցս, դալնի ասենց տալի, ասենց հետևից, ասում եմ, կրոս խալ բան եմ, ասես եկել ասես քաշես դեմս կանգնես, սեկրետները գցում եմ, ասում չի ամոթա, բացում եմ նորից, եկել ես ջղայնցած, ախպերես, ասում եմ, հաստատ պրոբլեմ չի տալի։ Այս ժորդ, այդ մարդուց աշխարում մենակ ինքնը, ու ինձը հանդիպը։ Հաջորդ օրը մաման ասում է, Տիգջան, գնա հոսանքի վարձմուծի, գնում եմ փոշտ հերթի իրար ուտում, հերթ, թող թոշակները ստացել են, եկել են լույսի վարձմուծելու։ Ասի գնամ բանկ ու ճամփին մտածում, թե հերթը ոնց կարա իրար ուտի, սենց, մտել եմ բանկ, նու, էլի հերթ կար, բայց որոշեցի սպասեմ, սպասում հերթի մեջ մեկ է բանկի ախրանիկ եկել է, ախպերես, ասում հա, ապե պապան հարցնում էր ճշտով պրոբլեմ չի տալի։ Տխեն է։ Կամ ուրիշ, մի օր գնամ Աբովյան, ես իմ որ թաղամասում, ես իմ 18 շենք գտնեմ, այն որ սենց հարցով, փորձով, մութ, ցեղ, դիկ, փոս, հասել եմ այդ քթա այդ ես իմ որ թաղամասում, մտա, արա, շենք է, շենքը շենքի վրա, շենքը շենքի կող, շենքը շենքի մեջ, մի հատ շենքա դարան, դե արի 18 շենքը գտի, մի հատ տղա կայնած աչի վրա, ասում եմ, բրա 18 շենքը կասես, չեմ անում աղբրեսի 13-ն, ասի մերսի աղբրես, աղբեր, այն էլ 11-ն, ասի մերսի աղբրես, բապեր, արի, նայ ուրեմն, նայ,
Անգլիան, հա, Ֆրանսիա։ Հա, չէ, ես ուրիշ քարտ եմ։ Ես մեր թաղնա։ Ես 11-ն, ես 13-ն զաթի ասեցի, ես բուլվարն է, ես շախմատի տունն է, ես Վարսավիրանոսն է, ես ձյաձի, ես ձյաձի տունն է, հա, ես ձյաձի տունը փոխել ենք, ես ձյաձի տունն է, ես իմ ավտոն, ես գետն է, ընկեր ջան, ես 17 շենքն, ես 15 շենքն է, ես ես եմ, լարի կող ես, այ ես դու ես, ես դու ես, հլի մի շարջ, ես ո՞վ, աղջիկը ներքևն ես, ես ես եմ, այ ես ես դու, ես դու ես, ես էլ 18 շենք, չեմ անվորն է ցավը տան 18 շենք, յոր ասում եմ ես ո՞վ, չէ Սիմոնը, մերսի ողբեր ես, բա բրատ, ասում եմ, հա, այդ մաշնի դրուլը հեշ պրոբլեմ չի տալի, որ փոխել ես, ասում եմ, չէ ողբեր, պրոբլեմ չի տալի, շնորհակալություն, Տիգրաններ ձեզ համար, հաջողություն։ Շնորհակալություն Տիգրանին։ Իսկ հիմա ուզում եմ ներկայացնել մեր հաջորդ ստենդափ կատարողի Նարեկ Մտազբաղ ձերծափահարությունները։ Շնորհակալություն, բարի երեկո, այսօր ուզում եմ խոսել մեր հայկական ավանդական հարսանիքներից։ Ու չնայած ծաղտել եղել եք, ինչ խոսամ։ Չնայած ուզում եմ խոսամ ժողովուրդ ամենակարևոր պահերից մեկի մասին, այն որ հավաքվում ենք փեսու տունը։ Միչև հարսանիքը հավաքվում են փեսու տունը օպաներով, մորկուրներով, ովաներով, ու չէ, ովաներով, չէ։ Հավաքվում են փեսու տունը, ու այն որ սենց կանյաչնի ինչ որ սենց ֆուրշետնի սեղանակ, ցա չէ, որ բարձրացնում է բաժակը։ Մեր տղու բռնած գործին հաջողություն։ Եթե լե պարս չի ով ահում բրնե։ Կամ ասեն գնում եք եկեղեցի, իմ համար միշտ հետարքիր ա եղե, ով ա էն մարդը, որի հեռախոսը միշտ զանգում ա էն ամենատեժ արողության պահին։ Են որ տեր տեր ասմա, եվ եվ ըս խաղության աս տերաղաչես, տարադնդն, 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 ալո, արարողության եմ, պսակում եմ, պսակում եմ, հը, հա, ամեն, ամեն ուրբաթ տասից տաս պակաս, լայմի եթերով, այո, օքեյ, օքեյ, կամ աղավնի թրցնելու խասյաթը, դուրս են գալիս, դուրս աղավնի են թրցնում, ժողովուրդ, այդ նոյից ա եկե, հա, ոնց եք պատկերացնում, ասենք նոյը դուրս ա եկե, դուրս աղավնի ա թրցնում, ու ասենք կողքի փղերը, ջայլամները, սենց ծափ են տալի, մկներ են դե աղանձ են ծպնում, սենց, ոնց եք պատկերացնում, կամ լավ, գնում ենք, բան, այդ եկեղեցուց դուրս են գալի, գնում ենք զալ, չէ, տեղավորվում ենք մեքենաները ու միշտ ինչ-որ մեկը մնում ա դուրսը, մորքուրը պրիտո, միշտ մորքուրն ա դուրսը մնում, ժողովուրդ արխային եղեք, մորքուրը նկարողների հետ ա գնաց է, միշտ ենց ա, մտնում ենք զալ, զալ մտանք, ժողովուրդ ջան, միշտ տենց ա, որ տղաները նստում են առանձին ընկերությունը, նստում ա առանձին սեղանի վրա ու ոչ մեկ շանտ տեղ չի դնում են թամադային, այն որ թամադան ընտեղ ասմա եվ եկեք խմենք զույգ ծաղիկների այս մի բան, ախպեր ծնողների համար ցավատամը, միշտ տենց ա ու այդ սեղանի վրա միշտ լինում ա մի հատ են որ ընկեր ամենա աշխույժ տղեն է, որ ամենա շատն ա խմում, դուրս ա գալի այդ ամբողջ 400 հոգու մեջից, ժոգում ա ամենա տարիքով, ամենա մեծ մի հատ տատի այսքան, ու այս տատի թավա հոպ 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 հոպ, եղբայր թող այդ մարդը մեր կորից իգնիրան հոպ հոպ, ինչ ես, հետո այդ ընկերը, ժողովուրդ զգացել եք, այդ ընկերը միշտ այն տղեն ա, որ նվագողների հետ կապի մեջ ա, չի ճանաչում նվագողներին, բայց այն որ
Այնքան է խմում, նայ, այն որ կարմրել է դարել է բորդո ու այն որ նկարիչներ, նկարողներ է բան, նվագողներ, նվագողներ, ու նվագողներն է չեն ճանաչում, բայց այն որ սովար, հա? Խոսքով, մտանք զալ, չէ տեղավորվեցինք, լավ, արդեն ուտուշ, խմուշ, գալիս է ամենակարևոր պահը հարսանիքի, խորովածը։ Խորովածը ոնց են բերում Հայաստանում։ Ուրեմն գալիս են 25 հոգի աֆիցիանտ, 2 դյուժին աֆիցիանտ ու մի հատ էլ բոյով սիմպատիշտի, այսպես տոշտի իմ նման մի հատ պարացնողը, տաղանդավոր, շատ տաղանդավոր տղա, այն որ գալիս ասեց, խորովածը ձեր են 24 հոգին անտաղան, դեմ որ անտակ, ծենց իշոր բաներ են անըն։ Ես մի հոգին հելնամ այվ որ հպլլլլլ, հպլլլլ, հպլլլլ, չէ չեն ոնց որլնի է տղեն, լորջ եմ ասում, կիստում ես հանելույա, թուրը մի երկու հոգուկ, մի խոսքով, կալիս այդ կան այդ նույն սիմպատիշնի տղեն, հոգատար աֆիցիանտն է, ինքը սպասարկում ամենակ հարսին ու պեսային։ Այն որ պեսեն ասում է, եղբայր միատ սուրդանակ կբերես, պամիդորը տանում կտրում բերում է։ Այն որ ուզում է, պեսեն սենց առաղ լսնի մի րոպե, ախպեր, դու գործում ես, լսնում ասենց, այն որ ասեն գալիս են պեսուն կենաց ասեն, շնորհավոր են, ախպեր, դու գործում ես, այն որ վերջում էլ, այն որ ախպեր ես այսօր առաջի գիշեր, հա, հացատան, դու գործուն ես, ապե, դու գործուն ես, ժողովուրդ, ու հարսանիքների ժամանակ մի հատ էլ էակ կա, մի միվ կա, հետի տաշի գորացող կիննա, ոչ մեկ չի ճան, չի չգիրի ով այդ, ձենը գալիս է ինքը չկայմ, տաշի, հետո հարսանիքի վերջում, Երևում այն հարսի պեսի պարի վաղթ մեկ էլ մտնում ասես կոլոտ էտ կնիկը, տաշի, մորքուր ճան, հետ տղեն ուրեմը չգիտի ինչ պտի անի, ինչ ես ասում, շնորակալություն, մտազբաղն է ձեր հետ, կհանդիպենք։ Շնորհակալություն Նարեկին, մտազբաղ, մի երկու բան էլ ես ասեմ ստենդափի մեջ, ես ուզում եմ խոսել անիմաստ խորուրդ տվող ընկերներից, բոլորս երևի ունենք տղաներ, ես ունեմ մի ընկեր, տարիքով ահագին փոքր, ես տարիքային սահմանափակում չունեմ ընկերության մեջ, բոլորի հետ էլ ընկերություն անում եմ, ահագին ինձնից տարիքով փոքր, ասեմ որ չունի փորձ կանանց շրջանում, չունի ընկերուհի և չունի առավել եվս կին, երբեք, մի անգամ միատ ընկերուհի է ունեցել, 2 օր, օր ու կես, հա, 2 օր էլ չի կալ է ասել, կարը պայթի, հա, 2 օր, տենց ու թողել են իրար, ինք ընդհանրապես փորձ չունի, ու միշտ հարցնում ենք ինչ կա, ինչ չկա, դե ընկերուհի ունես չէ, դե բանան, ես էլ եմ ասում չէ բան, հերթական անգամ հանդիպեցինք, վերջերս ասի, հա, ընկերուհի ունես, ոնց չէ, դե բանան, դու ունես, ասի, հա, ես ունեմ, յոխեր, նյոխեր, դե խերը ասեցի հավոն, ովը բան ասիտե մի հատ նորմալ աղջիկա լավ մի հատ ընկերական շրջապատում հանդիպել են սուսիկ, պուսիկ, խելոք ասեն, ասում լալը լնի, չի խոսում, ասեմ, ինչ ասում եմ անումա, ոնց ասում եմ լսումա, կողքս ասում եմ նստի նստումա, ասում եմ կանգնի վազումա, սխալ բանա անում էլ, խոսքով ասում եմ համես, խելոք, կոկիկ, սուսիկ, պուսիկ, ոնց որ մի հատ սենց տնական, չգիտեմ, մի հատ գոգնոցով շուն, կատնակեր, բա, ու լսվում է անկերոջս երկար սպասված արտահայտությունը, ապը մարմանդ գետից վախեցի, ու մտնում է իզմենը մեջս, մարմանդ գետ, հարա կարողա ճիշտ ասում, կարողա ճանաչում այս աղջկան, դու ճանաչում ես չէ ասում, բխես տեզ բա, ապը մարմանդ գետից վախեցի, ծավը տանը, մարմանդ գետից վախեցի, մարմանդ գետից վախեցի, մտնում է մեջս այդ խանդը, այդ կասկասները, տանջանքները ու մարմանդ ուտում այնձ այդ թեման, մյուս օրը նստած ենք ընկերուս հետ, նայում է վրես, նայում եմ ասում, ասում ինչ է հնկյանք, ինչի՞ ես խոսում, ասում կյանք
Կինո թատրոնում ինչ խոսամ, կինո ենք նայում։ Համել կամաց խոսա, սաղ մեզ են նայում կողքից, որ ասում եմ իսկականից, էլ է խայտարակ եղանք, բան։ Մարման գետի, լավ ասում եմ, լավ, երևի սխալ բաները ասե, անիմաց խորհուրդները անցնում ա գնում ա բան, ման։ Մի քանի օր հետո նորից հիշում եմ, Մարման գետից վախեցի։ Էդ Գևորի հետ ինչ կա, աղջի։ Ինչ Գևորը, թրաշով Գևորը, աղբերս ա, կյանք։ Հա ասում եմ, ինչ կա հետը։ Ոնց, աղբերս ա, խես պաչում։ Աղբերս ա, սիրում եմ պաչում, ում ես սիրում, արա։ Աղբուրդ սիրում ես դու։ Կյանք, բայց ինչ է, էդ ինչ ես է մեզ ա, դու ստեղլ է, ու գնում ա։ Եսով ա, ֆիլհարմոնիկն ա, կյանք, որ ինչ ֆիլհարմոնիկ, ֆիլհարմոնիկ, ես գրե դրա անունը, զանգում եմ գժված։ Որ ես գրում անջտում ա, հա։ Ու հասկանում եմ, որ անիմաստ բաներ ա, ուղակի անիմաստ, ախմախ ընկերոջ, անիմաստ խորհուրդ էր։ Ամուսնանում ես, ընտանիք ես կազմում, դու ընտեղ կին երեխեք, օրերից մի օր ամեն ինչ փոխվում ա։ Կինդ։ Հը։ Ինչ։ Ինչի՞ չես խոսում։ Որ քշերվա 4-ն ա քնած եմ, ո՞նց խոսամ։ Մի ժամը խոսում եմ, ինչի՞ չես պատասխանում։ Ո՞նց հա որ տանեմ, ի՞նչ պատասխանեմ։ Այդ Ստելայի հետ ի՞նչ կա։ Քուրս ա։ Հետո ո՞վ ա SMS գրել։ Ֆիլհարմոնիկը ցավ տանեմ։ Ու գնում ա։ Էդ ի՞նչ է պետք։ Հետո ու գնում ա։ Մի օրը ասում եմ զիբիլը թափի, երկու ամիսը ասում եմ է շտեպսել է սարքի, 3 տարի ամաման ասում են ձիվանը, 4-ը տալ է, 5 տարեկան էր եղել, 2 տարեկան էր կոշիկները, 6-ը պետք է ձյոջով լիշատ է, 7-ը ձյոջով, 8-ը ձյոջով, հանյան ու նյան ու նյան ու նյան ու նյան ու նյան Բարձրացնում ես հերոստատուսից են։ Ու էտ շուխուրի մեջ լսում ես հոգատար ընկերոջդ բարի խորհուրդը, Մարմանդ գետից վախեցին։ Շնորհակալություն, HD Stand Up-ն էր եթերում, կհանդիպենք հաջորդ շաբաթ։